Գրիմ եղբայրներ Ոչիլն ու լուն Ոչիլն ու լուն բարեկամանում են։ Միասին են ապրում, միասին եփում, թափում, նույնիսկ նույն ձվի կճեպի մեջ են գարեջուր եփում։ Մի անգամ, ինչպես է լինում, ոչիլն ընկնում է տաք գարեջրի մեջ ու վառվում։ Լուն սկսում է գոռալ, ճչալ, դռնակն ասում է. «Ինչու ես գոռում, այլու»։ «Ախր ոչիլը վառվեց»։ Դռնակը սկսում է ճրճռալ։ Ավելը, որ դրված է լինում մի անկյունում, ասում է. «Ինչու ես այդպես ճրճռում, այ դռնակ»։ «Հապա ինչ անեմ, որ չճռամ»։ «Ախր ոչիլը վառվել է, լվի սիրտը դաղվել է»։ Ավելն այդ ժամանակ սկսում է թափով ավլել։ Փողոցով մի սայլ է անցնելիս լինում, ձայն է տալիս. «Ինչու ես այդպես թափով ավլում, այ ավել»։ «Հապա ինչ անեմ, որ չավլեմ»։ «Ախր ոչիլը վառվել է, լվի սիրտը դաղվել է, դուրը դարդից ճռում է»։ Սայլն ասում է. «Որ էդպես է, ես էլ արագ կվազեմ»։ Ասում է ու սկսում է արագ սլանալ։ Այդ ժամանակ թրիքի գունդը, որի մոտով սլանում էր սայլը, ասում է. «Ինչու ես էդպես արագ սլանում, սայլ»։ «Հապա ինչ անեմ, ախր ոչիլը վառվել է, լվի սիրտը դաղվել է, դուրը դարդից ճռում է, ավելն աշխարը սրբում է»։ Գունդն ասում է. «Որ էդպես է, ես էլ կայրվեմ ու կմխամ»։ Ասում է ու սկսում բոցավառվել։ Գնդի մոտ մի ծառ է բուսած լինում, ծառն ասում է. «Ինչու ես վառվում, այ գունդ»։ «Հապա ինչպես չվառվեմ»։ «Ախր ոչիլը վառվել է, լվի սիրտը դաղվել է, դուրը դարդից ճռում է, ավելն աշխարը սրբում է, սայլն էլ արագ վազում է»։ Ծառն ասում է. «Որ էդպես է, ես էլ ճյուղերս թափ կտամ»։ Ասում է, սկսում էնպես ուժգին թափահարվել, որ տերևներն աշխարով մեկ են լինում։ Աղջիկը սափորը ձեռքին ջրի գնալիս է լինում, որ տեսնում ասում է. «Ինչու ես ճյուղերը թափ տալիս, այ ծառ»։ «Հապա ինչ անեմ, որ թափ չտամ»։ «Ախր ոչիլը վառվել է, լվի սիրտը դաղվել է, դուրը դարդից ճռում է, ավելն աշխարն ավլում է, սայլը արագ վազում է, գունդը այրվում մխում է»։ Այդ ժամանակ աղջիկն ասում է. «Որ էդպես է, ես էլ իմ սափորը կջարդեմ»։ Ասում է ու սափորը ջարդում։ Այդ ժամանակ աղբյուրն ասում է. «Աղջի, ինչու ջարդեցիր սափորդ»։ «Հապա ինչ անեմ, որ չջարդեմ»։ «Ախր ոչիլը վառվել է, լվի սիրտը դաղվել է, դուրը դարդից ճռում է, ավելն աշխարն ավլում է, սայլն արագ վազում է, գունդը այրվում մխում է, ծառը ճյուղերը ջարդում է»։ Ասում է աղբյուրը. «Որ էդպես է, ես էլ դառը լաց կլինեմ»։ Ասում է ու սկսում կլկլալով լալ ու ողպալ, այնքան արցունք է թափում, որ ծով է դառնում ու ամեն ինչ ծածկում. աղջկան, ծառին, գնդին, սայլին, ավելին, դռնակին, լվին ու ոչիլին, բոլորին,